Երրորդ նախագահ Սերժ Սարգսյանը չի շտապում ընտրությունների հարցում տեսակետ հայտնել։ Հանրապետականը կմասնակցի հունիսյան արտահերտ ընտրություններին ևում առաջնորդությամբ, և Սարգսյանը, որ խոստացել է չլքել քաղաքական խրամատը, ինչ դերակատարում է ունենալու։ Սերժ Սարգսյանի պատասխանը շատ կարճ էր. Կտեսնեք, իսկ իր նախորդի, երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի հետ կան անհաղթահարելի հակասություններ, որ ընտրություններին միասնական չլինեն։ Այս հարցին Սարգսյանը չարձագանքեց։ Սերժ Սարգսյանն այսօր կուսակիցների հետ Կոմիտասի անվան պանթյոն էր եկել նախկին վարչապետ Անդրանիկ Մարգարյանի մահվան տարելիցի կապակցությամբ։ Հանրապետական կուսակցությունը արտահերթին մասնակցելու հարցը չի քննարկում։ Ընտրությունների օրը Նիկոլ Փաշինյանը նշանակել է Facebook-ում. Պաշտոնական չէ, վարչապետի գրածին չեն վստահում, ասում է հանրապետականի խոսնակ Էդուարդ Շարմազանովը։ Մի մարդու Facebook-յան գրառմամբ չի կարելի ջուրը չտեսած բոբկվել։ Հանրապետականը տարեվերջին բացառում էր, որ ընտրությունների օրակարգով Փաշինյանի կազմակերպած քննարկումներին կմասնակցի, իսկ նրա վարչապետությամբ ընտրություններին մասնակցելու մասին դիրքորոշում կհայտնի, երբ օրը պաշտոնապես նշանակվի։ Զեֆոր դե յուրե կլնի ընտրության օր նշանակված, այն ժամանակ մենք որպես լուրջ քաղաքական ուժ, ինչպես մեր կուսակցության ղեկավարը դատարանի առջև ասեց, հավասարակշռված, համոզված և պետական ու ազգային շահի ձելնելով որոշում կկայացնեն։ Մինչ Սերժ Սարգսյանը սպասում է պաշտոնական հայտարարության, փողոցում պայքարող նրա թիմակիցները Ռոբերտ Քոչարյանը, Գագիկ Ծառուկյանն ու Արթուր Վանեցյանը արդեն հայտարարել են Փաշինյանի վարչապետությամբ ընտրություններին մասնակցելու են։ Ծառուկյանն ավելի մանրամասն, որ իր գլխավորած Բարգավաճ Հայաստանը ոչ մի ուժի հետ դաշինք չի կազմելու, մենակ է մասնակցելու։ Ռոբերտ Քոչարյանը սեփական կուսակցություն չունի, լրատվամիջոցները գրում են, որ հնարավոր է դաշնակցության և Արթուր Վանեցյանի հայրենի կուսակցության դաշինքը գլխավորի։ Քոչարյան Սարգսյան վաղեմի հակասությունների մասին նույնպես մամուլը հաճախ գրում է, որ դրանք նույնիսկ այս փուլում դեռ հաղթահարված չեն։ Կան անհաղթահարելի հակասություններ, որ խոչընդոտեն Քոչարյանին ու Սարգսյանին Փաշինյանի դեմ ընտրապայքարում էլ միասնական լինել։ Հայաստանի հանրապետական կուսակցությունը միակ քաղաքական ուժն է, ով Ռոբերտ Քոչարյանի կալանավորման ժամանակ Ռոբերտ Քոչարյանին համարել է քաղաքական բանտարկյալ և պայքարել է նրա ազատության համար։ Նրանք մարտական ընկերներ են, և ես ասեցի Ռոբերտ Քոչարյանը կալանավորման ժամանակ մենք նրան պայքարել ենք նրա ազատության համար, և դա արվել է նախ և առաջ Արցախի հերոս Սերժ Սարգսյանի ղեկավարությամբ։ Ռոբերտ Քոչարյանի հետ դաշինք կազմելու լուրերը դաշնակցությունից էլ չեն հաստատում։ Գերագույն մարմնի անդամ Իշխան Սաղաթելյանն ասում է, դեռ այս հարցը չեն քննարկում։ Եթե անկախ մեր կամքից լինեն ընտրություններ, նախ առաջինը պետք է որոշենք, մասնակցում ենք այդ ընտրությանը, թե ոչ։ Երկրորդը արդեն պետք է որոշենք ինչ ձևաչափով։ Մենք այդ հարցը այս պահին չենք քննարկում։ Ինչ եք քննարկում այդ դեպքում։ Նիկոլին հեռացնելու ծրագրերը ավելի արդյունավետ կազմակերպելու հարց։ Մինչև ընտրությունների պաշտոնական նշանակումը շարունակելու են վարչապետի հրաժարականի պահանջով պայքարը փողոցում, նաև մարզերում։ Սաղաթելյանն ասում է, սպասվող հանրահավաքից հետո մարզեր են այցելելու, բնակիչներին տեղում բացատրելու երկրում ստեղծված վիճակն ու լուծումները։ Մինչև հրաժարականի օրը շարունակելու ենք ակցիաները և փորձելու ենք գեներացնել այն դժգոհությունը, որ գոյություն ունի։ Այսինքն ամեն ինչ անելու ենք պայքարը լիարժեք, նաև արդյունավետ դարձնելու և առաջ տանելու համար։